հոգուց։ Որովհետև ճշմարիտ ասում եմ ձեզ, թէ ով որ այս սարին ասի. «Վեր կաց եւ ծովն ընկիր», եւ իր սրտում չերկմտի, բայց հաւատայ, թէ ինչ որ ասում է, կլինի նրան, կլինի ինչ որ ասի։ Սրա համար ասում եմ ձեզ, թէ ամէն ինչ որ աղօթք անելով խնդրէք, հաւատացէք, թէ կ'առնէք, եւ կլինի ձեզ։ Մարկոսի Ավետարան 11:23 եւ 24։ Ձեր հոգին գիտի այնպիսի բաներ, որ ձեր միտքը չգիտի, որովհետև Սուրբ Հոգին բնակվում է ձեր հոգում։ Երբ դեռահաս էի, բժիշկներն ասացին, որ կմահանամ, որովհետև այլևս չէին կարող ինձ օգնել։ Ես զգում էի, որ ինձ համար միակ օգնության աղբյուրն Աստվածաշունչն էր։ Սկսեցի Նոր Կտակարանից, որովհետև գիտեի, որ շատ ժամանակ չունեի։ Ի վերջո հասա Մարկոսի 11:23 եւ 24-ին։ Երբ կարդացի Մարկոս 11